կենտրոնի բացումը։ Որքանը որ ես գիտեմ, գիտեք, այս կենտրոնի հիմնադիր նախաձեռնողը Գարո Արմենը բազմաթիվ նախաձեռնություններ է իրականացրել, բայց դա եղել է քաղաքներում, տարբեր գյուղերում, տարածքներում եւ նա այս նախաձեռնությունը նաեւ իրականացրել է այն նպատակով, որ սա կլինի մի քանի գյուղի ճանապարհին եւ հնարավորություն կտա մի քանի համայնքներից երիտասարդներին գալու եւ այստեղ կրթություն ստանալու, նոր աշխարհի հնարավորություններից օգտվելու եւ իրենց գիտելիքներով զարգանալու եւ կյանք մտնելու համար։ Եվ միևնույն ժամանակ նաեւ մարդկանց համար հնարավորություն է սա իրենց գյուղերին կապված մնալու, որովհետեւ եթե այս գյուղի, այս համայնքների երեխաները պետք է գնային Երևան կամ այլ մեծ քաղաքներ այս հնարավորություններից օգտվելու համար, նրանք հիմա իրենց գյուղի տարածքում են այս հնարավորությունից օգտվում եւ կարիք չկա իրենց տարածքից հեռանալու։ Ինչ է Հայաստանի Հանրապետության համար, պետք է ասեմ, որ նաեւ անվտանգության առումով շատ կարեւոր ռազմավարական խնդիր է, եւ ես կարծում եմ, որ այսպիսի կենտրոններ պետք է կառուցվեն բոլոր մարզերում, բոլոր համայնքներում, սահմանամերձ համայնքներում հիմնականում, որ մենք կարողանանք մարդկանց իրենց տարածքներին կարճաց պահել։ Տարածքով շրջեցիք, ինչ ուշագրավ հատվածներ եք։ Ես քանի որ այս կենտրոնի ղեկավարը եղբայրս է, ավագ եղբայրս է, ես շատ եմ այստեղ եկել, նաև շինարության ժամանակ։ Ես ըստեղության տանն եմ այստեղ, բայց նաև ի պաշտոն եմ այստեղ, եւ պետք է ասեմ, որ ամեն կերպ աջակցելու ենք, եւ դուք տեսաք նոր կառավարության բազմաթիվ ներկայացուցիչների, սա նշան է, որ նոր կառավարությունը մեծ տեղ է տալիս գիտությանը, կրթությանը, տեղեկատվական տեխնոլոգիաներին եւ տարածքային համաչափ զարգացմանը, ապակենտրոնացմանը, որ այսպիսի կենտրոնները Երևանից դուրս հանվեն, տարվեն մարզեր, գյուղեր, հասցվեն Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացուն, անկախ նրանից դա որտեղ է բնակվում։ Իսկ նոր կառավարությունը ինչ քայլեր է ձեռնարկում նմանատիպ կենտրոններ ստեղծելու համար, մարզերում կրթական ցենզը բարձրացնելու համար։ Կառավարության ծրագիրը կլինի, կտեսնենք, ըստ էության կառավարությունը այս առումով պետք է պայմաններ ստեղծի, որ ավելի շատ ներդրողներ, բարերարներ, մարդիկ նախաձեռնություններ իրականացնեն, տա ազատություններ, ամենակարևորը, եւ ես կարծում եմ դա արդեն արված է, եւ այն հոսքը, որ հիմա կա Սփյուռքից Հայաստան, ապագայում կարող է 1, 2, 3 տարի հետո մենք դրա արդյունքները կտեսնենք։ Տապար Մարոյան փոքրիկ քաղաքական անցում, ամուլում տեղեկություններ կան, որ արտահերթ խորհրդանական ընտրությունների ժամանակ երկդաշինքը նույն կազմով է հանդես գալու, դա մենք որևէ քննարկում չունենք այդ առումը, որովհետև կարծում եմ վաղ է դեռ այդ հարցի քննարկումը։ Դաշինքը կա, դաշինքը ունի երկու ստորաբաժանում, խորհրդանական խմբակցությունը եւ Երևան քաղաքի խմբակցությունը, խմբակցությունները գործում են դաշինքի ուշագրի հիման վրա, եւ մենք մեր առաքելությունը իրականացնում ենք, դրան գումարած ավելացել է նոր առաքելություն, որն է այն պաշտպանել, աջակցել նոր կառավարությանը խորհրդանում եւ խորհրդանից դուրս։ Կգա ընտրությունների ժամանակը, բնականաբար նաեւ կլինեն այդ հարցերի պատասխանները։ Լավ, շնորհակալ։ Ես էլ եմ շնորհակալ։